Այսօր Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկում գտնվում է գործառութային անձեռմխելիությամբ երաշխավորված, սահմանադրության ուժով պաշտպանված, որևէ կերպ չհաղթահարված անձ։ Այսինքն ինքնին այս նախադասությունը նշանակում է իրավունքի և ոչ միայն իրավունքի, այլ սահմանադրության պահանջի կոպտագույն խախտում, քանի որ անձեռմխելիություն բառը և քրեակատարողական հիմնարկը միմյանց բացառում են։ Եվ ոչ թե Հայաստանի Հանրապետությունում, ոչ թե Հայաստանի Հանրապետությունն է այդ նորարությունը կատարել, այլ սա միջազգային փորձում դարեր նույնիսկ ընդունված պրակտիկա է։ Եվ սա իսկապես անասելի երևույթ է իրավունքի տեսանկյունից։ Երբ սահմանադրական դատարանը արձանագրեց, որ առկա է 35-րդ հոդվածում օրենսդրական բաց, որը հակասում է սահմանադրության 27-րդ հոդվածին, որը ես փորձեցի ավելի պարզ ներկայացնել որպես անձի չկալանավորվելու իրավունք, դա հստակորեն նաև հստակ ամրագրված է այս որոշման մեջ։ Երկրորդ նախագահը չէր կարող կալանավորվեր։ Նույնիսկ ասեմ ավելին, երկրորդ նախագահի նկատմամբ մեղադրանքի որոշում նույնիսկ չէր կարող տեղի ունենալ։ Այսինքն որպես մեղադրյալ նույնիսկ չէր կարող ներգրավվեր։ Սա պայմանավորված է այն հանգամանքով, որ քրեադատավարական օրենսգիրքը չի նախատեսում դրա համար անհրաժեշտ ընթացակարգային հստակ կառուցակարգերը։ Այսինքն օրենսդրական բացը այն աստիճանի է, որ նման կարգավիճակով օժտված անձի նկատմամբ չի կարող նման գործողություն ունենալ։ Պետք է սկզբից օրենսգիրքը նման երաշխիքներ նախատեսեր, որ դա առհասարակ հնարավոր լիներ։ Բայց պարոն Ալումյանը ինչպես նշեց, սահմանադրական դատարանը նաև հստակ արձանագրել է, որ սահմանադրությունը նման մարմնի, նման լիազորություն չի նախատեսել։ Այս պարագայում 27-րդ հոդվածի խախտումը առավել քան հստակ է, և ես հիմա վստահորեն կարող եմ պնդել, որ երկրորդ նախագահը անհապաղ պետք է լինի ազատության մեջ։ Եվ այստեղ հարց է առաջանում նաև, թե որոնք են այդ պատասխանատու մարմինները նման գործողությունը ապահովելու տեսանկյունից։ Առաջին և հստակ պատասխանը բնականաբար դա դատարաններն են։ Բայց ի դեպ այստեղ կարևոր է նաև արձանագրել անհապաղությունը, իսկ անհապաղ նշանակում է ռոպեշուտ։ Բայց նաև պետք է նկատել, որ պետական և տեղական ինքնակառավարման բոլոր մարմինների համար պարտադիր է սահմանադրական դատարանի որոշումը։ Դուք կհիշեք, որ հունիսին 25-ին նույնիսկ կարծես թե վերաքննիչ քրեական դատարանը նախագահությամբ պարոն Դանիելյանի արձանագրեց, որ երկրորդ նախագահի նկատմամբ պետք է կալանավորումը լինի որպես խափանման միջոց, և դա դատական ակտ էր, որոշում էր, իհարկե բողոքարկված, Վճռաբեկ դատարանում դեռևս քննության փուլում, կրկին ամիսներ տևող, բայց ինչևէ, սահմանադրական դատարանի սույն որոշումը սահմանում է, որ նման որոշում, այսինքն պաշտոնաթող նախագահի գործառութային անձեռմխելիության պաշտպանության ներքո գտնվող անձի նկատմամբ չէր կարող լինել։ Եվ ես այս տեսանկյունից նաև իսկապես կարևորում եմ բոլոր այն իրավասու մարմինների, օրինակ նաև սահմանադրությամբ երաշխավորված է դատախազության լիազորությունները առհասարակ հարկադրանքի միջոցների նկատմամբ։ Կարծում եմ լրագրողները ևս կհիշեն, որ մի քանի տարի առաջ հենց ներկայիս գլխավոր դատախազը հայտարարել էր, որ դատախազության գործառույթներից ամենակարևորը ոչ միայն օրինականության պահպանումն է, այլ իրավունքի պաշտպանությունը։ Դա կարևոր դիրքորոշում էր իհարկե, և այս հարցը հենց արդեն այդ տիրույթում գտնվող հարցերից մեկն է։ Բայց նաև մեկ այլ կարևոր հանգամանք եմ ուզում արձանագրել։ Նոյեմբերի 15-ի Վճռաբեկ դատարանի որոշումը վստահ եմ շատերը կհիշեն։ Կարծում եմ նաև որոշ մեր գործընկերներ կհիշեն, որ եղել էր հատուկ կարծիք այդ որոշման շրջանակներում։ Զուտ որպեսզի դուք պատկերացնեք, որ քրեադատավարական օրենսգրքի 35-րդ հոդվածի օրենքի բացը այնպես չէ, որ բացառապես փաստաբանները իրավագետներն են նշել, հատուկ կարծիքով նոյեմբերի 15-ի Սերժիկ Ավետիսյանը, Վճռաբեկ դատարանի քրեական պալատի դատավորը, ևս արձանագրել էր օրենսգրքի բացը, ևս արձանագրել էր, որ կալանավորումը չի կարող կիրառվել, և առաջարկել էր դեռևս նոյեմբերի 15-ին դիմել սահմանադրական դատարան, որը կարծես թե տեղի չունեցավ։
իսկ անհատական գանգատով սահմանադրական դատարան դիմում ներկայացնելը չի կարող լինել այնքան արագ, ինչպես կարող էր լինել դատարանի դեպքում։ Բայց ի դեպ, Վճռաբեկ դատարանի այն դիրքորոշումները, նոյեմբերի 15-ի առհասարակ որոշումը, սահմանադրական դատարանի սույն որոշումից հետո կարելի առհասարակ չդիտարկել, քանի որ դրանք բոլորը բխել են այնպիսի օրենսդրական բացի պայմաններում, որոնք խախտել են և խախտում են սահմանադրության 27-րդ հոդվածը, անձնական ազատության իրավունքը, 61-63-րդ հոդվածները և առհասարակ համաչափության սկզբունքը, այսինքն արդար դատաքննության իրավունքը և համաչափության սկզբունքը։ Սահմանադրական դատարանի սույն որոշմամբ նաև հստակ հիմքեր են նախատեսված քրեական հետապնդումը դադարեցնելու վերաբերյալ։ Քանի որ պատկերացրեք ինչ է տեղի ունեցել, տարուց ավել առկա է քրեական հետապնդում։ Քրեական հետապնդում այնպիսի անձի նկատմամբ, ով սահմանադրության 140-րդ հոդվածի ուժով օժտված է հատուկ պաշտպանության միջոցներով։ Եվ պատկերացրեք, այդ հատուկ պաշտպանության միջոցները առհասարակ գոյություն չունեն քրեադատավարական օրենսդրության մեջ։ Ես վստահ եմ, ձեզ այն շատերը առնվազն միգուցե փորձելով ուսումնասիրել քրեադատավարական օրենսդրությունը, առնվազն փորձ կատարել են տեսնել, արդյոք այնտեղ գրված է գործառութային անձեռմխելիություն բառ, հաղթահարման մեխանիզմ բառ, գոյություն չունի, չկա։ Եվ ի՞նչն է հետաքրքիր, այս հանգամանքը կրկին եմ նշում, առնվազն նոյեմբերի 15-ին պաշտոնատար անձ եղել է, ով որ դա ֆիքսել է, ով որ դա արձանագրել է, բայց դե կարծես թե պետք է ի վերջո հաստաբանների կողմից ներկայացվեր անհատական գանգատ սահմանադրական դատարան, որ այս հարցի վերաբերյալ ի վերջո այդ հստակեցումը լիներ։ Եվ այս պարագայում, քանի որ քրեական հետապնդումը կրկին մեղադրանք առաջադրելու որոշումը և դրանից բխող հետագա դատավարական գործողությունները իրականացվել են առանց որևէ ընթացակարգի կամ կառուցակարգի, որը կերաշխավորեր պաշտոնաթող նախագահի գործառութային անձեռմխելիությունը։ Ավելին, հիշում եք, երբ կար կարծիք, որ գործառութային անձեռմխելիությունը, դա այսպես չակերտներում փորձեմ դա ներկայացնել, քանի որ դա կարծես թե լինելու է միայն իրավունքի պատմության մեջ այդ դիրքորոշումը, որը ափսոս, որ այսքան երկար իհարկե շրջանառության մեջ եղավ, որ գործառութային անձեռմխելիությունը վերաբերում է բացառապես օրինական գործողություններին, որոնք նախատեսված են օրենսդրությամբ, այ դրանից է անձեռմխելի պաշտոնաթող նախագահ։ Այդտեղ իհարկե հարց էր առաջանում, իսկ որ օրինական գործողություններն են գրված քրեական օրենսգրքում, որ դրանից էլ պաշտոնաթող նախագահ պետք է քրեական պատասխանատվության չենթարկվի կամ պատասխանատվության չենթարկվի։ Այլ կերպ ասած, դա իմաստազուրկ դիրքորոշում էր։ Բայց սահմանադրական դատարանը ինչ նաև ֆիքսեց գործառութային անձեռմխելիության վերաբերյալ, այն ոչ միայն իր կարգավիճակից բխող գործողությունն է, այլ նաև իր գործունեությունից բխող գործողություններն են, այսինքն շատ ավելի լայն շրջանակ, քան նախատեսվել էր կամ մեկնաբանվել էր կամ փորձ էր արվել մեկնաբանվել իրավակիրառական պրակտիկայում։ Կհիշեք, բազմից էր նշվում այն, որ նշված հարցը պետք է լուծում ստանա սահմանադրական դատարանում, քանի որ խոսքը գնում է սահմանադրական նորմերի մասին։ Վստահ եմ, ձեզանից շատերը կհիշեն, ինչքան շատ է դրա մասին խոսվել, բայց համառորեն կարծես թե այս գործընթացից որոշակի խուսափելու ցանկություններ նկատվում։ Բայց ունենք ի վերջո այսօր ինչ ունենք։